բավականինչափ ժամանակ էր տրվել, որպեսզի մենք հանգստանայինք, բայց ես երեք փորձերին եմ եւ հասկացա, որ այդքան շատ բան չեմ կորցրել եւ հավաքված հույսով եմ այսօր էլ այդպես կլինի։ Չի ապրում։ Մենք ընտրել ենք You Are Not Alone գործը, որը հենց սարքած է ռումբայի համար։ Ինչպես հասկացաք, պարում ենք ռումբա։ Ճիշտ ասած, շուտ բանից եմ ես սպասել այս պարին, ինքը շատ հանգիստ, գեղեցիկ։ Նա Կնամերկյան ծրագրի ամենագեղեցիկ պարերից մեկն է, բայց միևնույն ժամանակ բավականին բարդություններ ունի ռումբան, այդ դանդաղության մեջ շատ լիքը բան կա ցույց տալու։ Պահումներն է դժվար եւ մի փոքր ակրոբատիկա է պետք իմանալ, որպեսզի որոշչապով դու կարողանաս ներկայացնել։ Ինքնին ակրոբատիկ այդքան էլ շարժումներ չունենք, բայց մի քանի պահումներ ունենք, տեսակ։ Այսինքն իրենք կամ պետք է լինեն շատ գեղեցիկ, ճիշտ եւ լավ, կամ ընդհանրապես պետք է չլինի։ Անցած անգամ ժյուրին չհաշվի չառնելով որոշ թերություններ մեր բարին, բարձր գնահատել, ես շատ շնորհակալ եմ եւ գնահատում եմ դա։ Իսկ այս անգամ ես այնպես պետք է ներկայանամ, որպեսզի տեղին լինի այդ գնահատականները եւ ոչ թե ինչ որ խրախուսական լինեն, այլ քո պարածին համապատասխան։ Այո։ Չէ՞։ Աննա եւ Հարութ Իգնակեսյանը։ Դա նշանակում է Սերգեյ։ Խնդրեմ։ Գրիշեք։ Դա նշանակում է Գրիգոր։ Օ, չգիտեմ։ Ինչ են ինձ միշտ առաջինը խոսացնում։ Միշտ, երբեմն, երբեմն, այո։ Հետո քեզ վաղուց արդեն ոչ մեկ չի խոսացնում։ Եկ մի քիչ վախ կա ձեր մոտ բարելուց։ Վախենում եք, շարժում եք, չգիտեմ, դա մի քիչ լուրջ գործոնա, այտենց շուտ չի դուս գալիս էլի դերասանի մոտ, հա, արտիստի մոտ։ Միշտ-միշտ վարություններ կա, մի քիչ փորձի շնորհիվ նաև այդ ինքնավստահությունը ձեր կերպում։ Ես չգիտեմ, քաստեք այս պրոյեկտի ընթացքում ինքնավստահություն ձեր կերել վերջապես եւ շարժվել այնպես ինչպես բեմի, այսպես ասած, մարդ, հա, ինչպես
վարպետ, ինչպես մարդ, որը գիտի թե ինքը ինչ է անում, ինձ հատվում է, որ դուք վախենում եք, ինքի երկչոտ եք, հա, այսպես կարելի է բնութագրել, մնացածը դե ասենք իմ կոլեգաները կասեն։ Շնորհակալություն, Սերգեյ Դանելյան։ Պարոն Կարապետյան, խնդրեմ։ Հարութը շատ խելոք քայլ էր արել, բեմադրել էր գեղեցիկ ու պարզ։ Պարզ, որ կարողանա հաղթահարեք շարժումները, որովհետև, հա՞։ Հարութի կոնկուրսը չէ։ Չէ, ես բեմադրության մասին եմ խոսում, դա էլ ամտնում կոնկուրսի մեջ։ Գեղեցիկ ու պարզ էր բեմադրված, համարը բարդ չէր, և ես կուզեի, որ դուք ավելի ինքնավստահ լինեիք ձեր հիասացի բան, ոտքերի շարժումների մեջ, բան հաճախ բալանսից ընկնել կար, բան, որտեվ ինքը այնքան պարզ էր, որ դուք անպայման պետք է ավելի հեշտ հաղթահարեիք, ավելի սիրուն պետք է կարողանայիք այդ ամեն ինչը կատարեիք։ Մենք հասկանում ենք, երբեմն բարդ է լինում, չեն հասցնում չպարողները, դա հասկանալի է, որտեվ բարդ է, բայց սա բավականին պարզ էր շարժումները, բանը, պահումների մասին չի խոսքս, պետք էր ընդեղ մի քիչ ավելի սահուն, ավելի գեղեցիկ կատարվեր, բայց ունեք մի առավելություն, որ ձեզ այս համար կոնկրետ սազում է, այս պարի, տեսակը ձեզ սազում է, ձեր կեցվածքին, ձեր արտաքինին։ Շնորհակալություն։ Մարիաննա։ Ռումբան իսկապես շատ սիրով կատարեցիք, այնքան սեր կար ձեր պարի մեջ, որ փոխանցվեց հանդիսատեսին, համոզված եղեք, ես հուզված եմ։ Բա, լավ բան ասեք, բայց այդ կարծիքը շատ պարզ էր, բայց ճիշտ կատարված հիմնական բոլոր քայլերը օգտագործել էր Հարությանը, ապրես դա իրոք արժանի է գնահատակի, իսկ Անաճան լարվածությունը, ուղակի լարվածություն տա քեզ, դու փակվում ես քո կաղապարի մեջ, ավելի ազատ եղիր, մնացած ամեն ինչը դու ունես, եւ արտաքինը, եւ ֆիզիկական տվյալները, եւ շատ լավ բեմադրություն զուգի մասին էլ խոսք չկա, այնպես որ լարվածությունը ընդհանրես ամեն ինչ շատ հիանալի կլինի։ Շնորհակալություն։ Մի հատ ծափարում ենք բոլոր մեր ուսուցիչներին, պարողների մասն է խոսքը, Հարութի գլխավորությամբ, իսկ Անան իսկապես ասեք գեղեցիկ է և հմայիչ, այո, դայլ այդպես, Շանջան, իսկապես այդպես է, Անան, իդեպ, դայլա պետք հաշվարել, Անան, ընտանիքից հեռու, մենակ այս, իդեպ առաջ անգամ ես, նոր տարին նշում առանց ընտանիքի, ոնց անցավ, Անջան։ Շատ լավ անցավ, ճիշտ ասած մի փոքր դժվար է, քանի որ իմ հարազատները, ոչ, էլի բարեկամներով, ընկերներով, բայց ոչ Արմինեստանը, մի փոքր ուշ նրանց միացանք, այդ պահով իսկապես դժվար է, չնայած իսկ ապի մեջ եմ ամեն օր նրանց հետ, բայց դա այն չէ, ինչ որ իմ հետ լինեին, ավելի հոգով ես նրանց հետ եմ, բայց ամեն դեպքում նրանց համարել էր մի փոքր տխուր այս տարի, քանի որ ներկայությունը չկա պարզը, բայց պապան մաման ոգևորում են, չէ, ասում են, Անջան, մենք, հը, հտյությո, պապա, հը, այո, իհարկե, պապան մի փոքր զուսպ մարդ է, ցույցի տալիս իր էմոցիաները, բայց բնականաբար ինձ թվում է մի փոքր պարտություն կլինի իր մեջ։ Ան, ես գիտեմ, որ դու խոսքեց, ինչ որ հատկապես Սերգեյի, տենց մի նայ, նեղվում ես, բան ես անում, շատեր օրինակ տենց ավելի հավաքված են, փորձում են ուշադրություն չդարձնել, ասենք խոսքը լսել, հավաքվել, բայց առանձնապես չնեղվել, ես գիտեմ, որ դու ավելի շատ նեղվում ես, եթե այնքան սուր կամ ինչ-որ բան են ասում, կա այդ սուրը։ Ճիշտ ասած ես զգացմունքային եմ այդ պահով, փորձում եմ քաղել այդ ամեն ինչը, որ ինձ ասում է, դեպի լավ նպատակներ, որպեսզի օգտագործվի, և իմ պարը ավելի լավանա, ամեն ինչ փորձում եմ քաղել, ամեն բան, թե լավ, թե վատ, թե ինչքանով է ստացում, չգիտեմ, կարելի ասել ամեն անգամ վրա փորձում եմ ինձ բացել, քանի որ սա, ոնց որ ասած, մենք պրոֆեսիոնալներ չենք, և ինչքանով կարողանում ենք, թե Հարութն է տալիս այդ գիտելիքները, թե ժյուրին, ամեն խորհուրդի համար ես շնորհակալ եմ։ Այտենց, տեսնեք ինչ լավ ասեց։ Շնորհակալություն, Աննա և Հարութ, ճանապարհում ենք։ Աննա և Հարութ, շնորհավորում եմ ձեզ, Աննա, ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ։ Ռումբային վաղուց է իր սպասում և… Այո, ճիշտ ասած, իմ համար ես էլ եմ ինձ ավելի հանգիստ զգում դանդաղ պարերի մեջ, քանի որ հիմնականում մենք արագ պարերն ենք պարել, մեզ այդ ծրագիրն է ընկել, և այս անգամ ես մի փոքր ավելի սպասված էի։ Սպասում, այո, քո տեսակին ավելի մոտ են մեղեդային ուրբ պարերը։ Այո։ Լավ, Աննա, ժյուրի անդամները նշեցին, որ կարծես թե մի փոքր կաղապարված ես, լարվածություն ունես քո մեջ, դա այդպես է թե ոչ։
Այո, բնականաբար դա պետք է լինի, քանի որ անգամ ես երջույ եմ։ Անվստահ ես, այ հենց դրա մասին եմ ուզում խոսել, անվստահ ես արդյոք դուք բեմում քեզ դու։ Ես կասեի ավելի շատ լարվածություն է ստեղծում այն միտքը, որը ես մտածում շատ լավ պետք է ապարեմ, շատ լավ պետք է ներկայանամ, դրանից ավելի շատ, բայց չգիտեմ ոնց իսկապես կողքից ոնց էր երևում այդ ամենը, լարվածություն կար, բայց ինձ թվում է, չգիտեմ։ Շատ լավ է, լարվածություն կար, բայց այո։ Վստահ եմ դա ժամանակի հետ կանցնի, հիմա որ գնահատականները տեսնենք, իսպար կանցնի լարվածությունը, քանի որ մեկ անգամ կանգնում ենք, բարձր գնահատականներ եւ արգելի ժյուրի, տեսնենք։ Մարիաննա 6 Սերգեյ 6 Գագիկ 6 Շնորհակալություն, ձեզ հաջողություն եմ մաղթում, ձեզ էլ հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնում եմ, որ պետք է անպայման քվեարկել ձեր սիրելի զույգերի օգտին։ Աննա եւ Հարութ զույգի հերթական